Սիրելիներս, բարի կեսօր։ Այսօր վլոգը սկսում եմ կեսօրից, որովհետև աշխատանքից եկել ու այսպես վազքի մեջ ամբողջ օրն էլ այսպես թաքուն հետևել եմ, որ տեսնեմ պատվերներս ուր է հասել։ Ինչ պատվիրել էի Amazon-ից, եկել է, երեխաների մահճակալը ուղղակի կգա ամսի 5-ից 9 այդ հատվածում է տված, մի խոսքով եկավ ճաշասենյակից կահույքը, այնքան ուրախ եմ, բայց դեռ այսպես որ նայում եմ շատ վախենալու իրավիճակ եմ, մտածում եմ սա կհասցնենք մենք այս շաբաթը վերջացնենք, բայց այսօր օգտվելու եմ առիթից, Վիկտորիան ծնունդի է, Էրիկն ու Կրիստինան կգան մեր հետ ու ես այստեղ արդեն իմ սենյակում կբերեմ ձմեռային հագուստները կթողնեմ, բայց ամառային և ամառային ու աշնանային հագուստները, որ արդեն կանապեի մեջ կդնեմ, Արտուրն այսօր կգա կծածկի։ Մի բան եմ սխալ արել, սիրելիներս, այս գլխա վերևը, տեսնում եք, ինձ թվացել է, թե պատվիրել եմ 135-ը, բայց պատվիրել եմ 110 ու այսպես տեսեք, մի փոքր կարճ է, բայց էլ ետ չեմ ուղարկելու, որտեվ անկեղծ չեմ ուզում գնա, հետո նորից գա, այսպես կդնեմ, մի փոքր-փոքր կստացվի կողքերը, բայց հոգ չէ։ Ու մտածում եմ այստեղ տումբչկա կգնեմ, տումբչկա, էլեն ոնց է կոչվում հայերեն։ Հիմա չեմ հիշի, սիրելիներս։ Այստեղ բարձրությունը բավականին բարձր եմ ուզում, որ փոքր ավելի տարողունակության հագուստը կարող եմ դնել այդտեղ։ Պահարանը պատրաստ է, ուղղակի բռնակները Արտուրը դեռ չի տեղադրել, այստեղ էլի կդասավորեմ հագուստը, ուղղակի այստեղ իմ մահճակալի մեջից դուրս կբերեմ ու կբերեմ այստեղ կտեղադրեմ, Արտուրը կասես կգա այսօր վերևի հատվածը կդնի։ Այստեղ արդեն եկել է իմ կահույքը ճաշասենյակի, սա այստեղ մահճակալի պարագաներն է, հիմա չեմ կարող բացել, որովհետև իրեն եթե բացեմ, ապա պետք է 3 ժամ չհենվել, չնստել, ոչինչ չանել վրան։ Այստեղ դեռ ամբողջությամբ պատրաստ չէ, ջահն է կախված, այս ոճի մեջ եմ ընտրել այսպես։ Այս հատվածում էլեկտրականությունը հոսանքները ներսն է, Արտուրը այս երկու օրերի ընթացքում կհավաքի փայտերը, արդեն հասկացաք, չէ, հեռուստացույցը այս հատվածում է լինելու, կահույքը ներքևում, կահույքի այս հատվածը վերևում է լինելու ու փայտերը, կարծում եմ, որ շատ սիրուն կլինի, սիրելիներս, այս տան հետ կապված շատ բան ունեմ, հուսանք, ուй, հուսանք այս տան հետ կապված շատ բան ունեմ, հուսանք, որ կստացվի։ Արտուրը գնացել, պատուհանները բաց է թողել, իրեն տիպիկ է։ Հիմա սա փակեմ, հասկանամ սա ոնց եմ փակում, Աստված։ Մինչև փակեցի, հոգիս դուրս եկավ, ինչ որ ինձ թվում է ինչ որ դեֆեկտ ունի, սիրելիներս, բայց այնպես է, որ բացել չէի կարող թողնել։ Սա էլ մի հատ իջեցնեմ ապահովության համար ու գնամ երեխաների ետևից։ Ահա, այս այսպես։ Խոհանոցում ինչ վիճակ է։ Ես որ պետք է չմաքրեմ, որովհետև հատուկ մաքրողներ պետք է գան, տեսեք, ամբողջությամբ կեղտոտ է։ Սա պետք է դուրս բերվի, մաքրվի, մի խոսքով, ես չեմ անելու, ես առաջարկեցի մաքրել, բայց ասացին, չէ, կարիքը չկա, մենք կանենք, որովհետև հատուկ պետք է գան, ամենը մաքրեն, դե, ինչպես տեսնում եք, այստեղ շատ բաներ կա դեռ անելու, այսօր դուռն է եկել, դուռն ենք փոխել։ Այստեղ միայն սալիկներն այսպես Արտուրը տեղադրել։ Այստեղ է խնդիր առաջացել, բայց ընթացքում երևի կկարգավորվի։ Այս շաբաթվա մեջ ես ամենը պետք է դասավորել, անել, մաքրել ու վերջացնել, սիրելիներս։ Սա էլ այսպես։ Սիրելիներս, մի կերպ եկա այստեղ, լավ է, որ մոտ է շենքը։ Հիմա այստեղ մի հատ այսպես մանրէազերծ սպրեյ օգտագործեմ, ամեն դեպքում այստեղ այնպես է, որ խոնավությունը շատ է, ապահովության համար մանրէազերծեմ, հետո նոր իրերը դնեմ։ Մի փոքր չգիտեմ վլոգը ոնց կստացվի, մի քիչ երևի խառնաշփոթ, բայց փորձեմ ձեզ համար էլ որ հետաքրքիր լինի։ Ահա։ Այստեղ անկողնային պարագաները կդնեմ, հետո վերջնական կորոշեմ, որովհետև պահարանը մաքսիմալ թողնելու եմ, պահարանը մաքսիմալ մնալու է հագուստի համար։ Այդ իսկ պատճառով մի փոքր հիմա կդնեմ, հետո կհասկանանք այդ առումով ոնց եմ վարվելու։ Այստեղ հատ առ հատ նայել, անցկացրել, բերել եմ այստեղ։ Վայ, այստեղի հոտ ինչ ուժեղ է։ Մի հատ պատուհան բաց թողել։ Մի քիչ օդ խաղա, որովհետև դեղի հոտը շատ ուժեղ է։ Ես էլ հետը կթունավորվեմ։ Լավ է, որ տունը մոտ է, սիրելիներս։ Հիմա կասեք, Էլեն ջան, ինչու ես մենակ, մենակ չեմ անում, մաման այնտեղ է ինձ օգնում, երեխաները տանն են, մենակ չեմ կարող թողնել, Արտուրը գալիս է մեկ այս տուն, բացի այստեղից ինքը գործեր ունի իր ֆիրմայի, որ չի կարող թողնել, հետևաբար գնում է այնտեղ, նայում է, գալիս է այստեղ գործ է անում։ Սա այնպիսի գործ է, որ մենք ինքներս պետք է տեղափոխենք, հետո հենց արդեն մեծ բաներ կլինի, Արտուրն էլ կօգնի։ Հիմա այս պահին այնպես է, որ ավելի շատ իմ իմանալունն է ու անելունն է, քան Արտուրինը։ Բնականաբար սա ավելի կանացի գործ է ու Արտուրը հաստատ չի իմանա սա որտեղ դնի, նա որտեղ դնի։ Ահա, այս էսպես։ Այսպես ճիշտ է, ինձ դուր չի գալիս, բայց այս տարբերակով պետք է մնա, հետո կհասկանա, որը որտեղ, երբ որ մեր հագուստը կդասավորենք ու պարզ կլինի, այդ ժամանակ սրանք էլ իր տեղը կգտնեն, բայց այս դեպքում դեռ այսպես կլինի։ Ահա։ Սա էլ մի հատ դնեմ։ Շատ էլ չեմ կարող վերև դնել, որ հանկարծ մահճակալը ամուր չսեղմի։ Մի խոսքով հազարը մի հարց է։ Էս էսպես, էս էսպես։ Այնքանով էլ ա, որ այստեղ ձմեռային ու ամառնային շորերն է։ Մահճակալը Amazon-ից պատվիրեցի։ Այսպես օձիվները նայում է, լավ ու վատի։ Այն էլ ոնց նկատում եմ, բախտս բերել է, մահճակալը լավն է, ամուր է, ոչ մի տեղ վնասված հատվածներ չունի։ Մնաց վերևը հավաքենք, ըստ դրա պարզ լինի։ Ոյ։ Ուրեմն, այսպես դրել եմ, սրբիչներն է, անկողնային պարագաներն է, սեղանի սփռոցներն է։ Հիմա իմ մահճակալը բարձրացնեմ, սա դեռ պահարան եմ դատարկում, սիրելիներս։ Կթվա թե ոչ մի բան արված չէ, բայց հավատացեք արված է, որովհետև շատ բաներ դուրս ես բերել, շատ բաներ դեն ես նետում։ Հիմա գնանք հասնենք այն մյուս ծայրը։ Փակենք, որովհետև այստեղ այնքան վտանգավոր է, այստեղ օկուպանտները տուն չեն գտնում մարդիկ ու ամեն քայլափոխին ուզում են ինչքան հնարավոր է տուն, ազատ տուն, դատարկ տուն մտնեն ու կարող են ըստ օրենքի կարող են դուրս չգալ մինչև 48 ժամը, եթե ոչ ոք չիմացա, վերջ։ Մեքենան շատ է օգնում։ Գնամ նորից ետ դառնամ, անձրև էլ է գալիս, բայց դե ոչինչ։ Կդիմանանք, այսքանը ինչքան հնարավոր է այսօր բերեմ, որովհետև հետո գոնե որ հեշտ կլինի։ Սիրելիներ, ձևափոխեցի ու տեսեք, այ ավելի շատ տեղ ազատվեց։ Սրբիչները այս հատվածում եմ դրել, այստեղ արդեն անկողնային պարագաներն են ու բնականաբար տեսեք ինչքան ազատ տեղ է մնում։ Սա ուղղակի այսպես դրել եմ, բայց վերջնական երևի կշրջենք այս կողմ, այն կողմ։ Հիմա մնաց երկու պահարաններն դատարկվել են։ Իմ անկողնու ներքևի հատվածին է, տեսնեմ ինչն եմ դեն նետելու ու ինչն եմ պահելու, ըստ դրա արդեն կբերեմ, կդնեմ այստեղ։ Սիրելիներ, այս պահի դրությամբ վերջ, այստեղ բազմաթիվ իրեր են բերել տեղափոխվել, հավատացեք, երկու մեծ պահարանի իրեր են, ուղղակի քանի որ անկողինը մահճակալը մեծ է, ձեզ թվում է, թե շատ քիչ բան է այստեղ բերված, պայուսակներս դեռ այստեղ եմ դրել, դեռ, որովհետև այս պահարանը միայն իմ ու Արտուրի հագուստներն եմ ուզում դնել ու երբ որ մեծ պահարանը կգնենք այստեղի համար, այս սենյակում լինելու է այս պատից այն պատը մեծ պահարան։ Հետևաբար երեխաներին է դրվելու հիմնականը ու այն բաները, որոնք որ տեղ ունի մեր հագուստներից կլինի, այն սպասքի համար նախատեսված սրբիչներ և մեր, հա, օգտագործվող այն, մի խոսքով, այն ամենը, ինչը որ ազատ տեղ է լինելու, այստեղ է դրվելու դեռ, բայց այս պահի դրությամբ կմնա մահճակալի տակ, մինչև որ մեծ պահարանը կգնենք, Արտուրը կհավաքի ու դրա պարզ կլինի։ Դեռ այսպիսի քաոս է այստեղ։ Իմ դարակներում ոչ մի բան դեռ դրված չի, որովհետև հիմա տեսնեմ ներքևից կարող եմ, ահա, խնդրեմ, ստացվեց։ Տեսեք, այստեղ դրվելու է երկու այս ձողերը, բայց մտածում եմ, եթե երկու դրվի, սա շատ կարճ կստացվի իմ և Արտուրի համար։ Ավելի լավ է դրվի մեկ հատ, կկախվի կարճը, ավելի կարճ հագուստները կամ տարբերակ կգտնեմ, կփնտրեմ, կարծում եմ այդպիսի տարբերակ կլինի, որ վերնաշապիկները կարող ես այնպիսի դիրքով դնել, որ հարմար կլինի, չի ճմրթվի։ Իսկ այս հատվածում ավելի երկար մտածում եմ, այ այստեղ կարելի է պլաստիկ ինչ-որ տուփ գնել, հատուկ, այսինքն վարսահարդարիչ այդպես բաների համար։ Ոյ, սա խանգարում է փաստորեն, հա, մի քիչ այս կողմ պետք է գա։ Տեսաք, դուռը չի թողնում, որպեսզի բացվի։ Այսպես էլ չի լինի, համենայն դեպս Արտուրին կխնդրեմ մի փոքր այս կողմ կբերի, բայց դարակները բավականին մեծ ու լայն է, բավականին բան կտեղավորվի։ Այստեղ ինչ եմ տեսնում, այստեղ ինչ եմ տեսնում, ա, ինչու է այսպես, չհասկացա։ Այ քեզ բան, անակնկալի եկա։ Կոտրված է, տեսեք։ Բայց ինչի։ Ինչ որ մեկը անփույթ վերաբերվել է ու կոտրվել է։ Արտուրին կհարցնեմ, տեսնեմ տեղյակ է։ Սիրելիներս, այն պատը, որը Արտուր այսպես ձևափոխել է, այ այս գեղեցկությունն եմ ուզում փակցնել վրան, կա ավելի խոշոր տեսակը, բայց ես ավելի մանրն եմ ուզում։ Ինչ կասեք, սիրուն կստացվի։ Կարծում եմ, որ այո։ Հեռուստացույցը մեջտեղում, կահույքի մի հատվածը վերևում և ներքևում էլ երկարությամբ կահույքը կդրվի, կարծում եմ, որ ուղղակի իդեալական կստացվի։ Հիմա եկել ենք ընտրելու կահույք մուտքի համար, որպեսզի կոշիկների համար նախատեսված լինի և պահարան ամենամեծը որ կա, 220-ը 240-ի պետք է ընտրենք։ Սիրելիներս, կներեք, վլոգը այսպիսին է լինելու, հուսամ, որ հետաքրքիր կլինի ձեզ։ Կբաժանորդագրվեք, մեկնաբանություն կթողնեք, ինչու չէ նաև կարող եք կիսվել ձեր խորհուրդներով։ Մեկն էլ կա այս տեսակը, ինչ կարծիք եք, սա է ավելի սիրուն, թե սա։ Իմ կարծիքով այս փոքրը ավելի սիրուն է։ Իսկ կոշիկների պահարանը այս տեսակն եմ ուզում։ Տեսեք, այս է։ Այս է եմ ուզում։ Այստեղ կարող ենք պայուսակ ու մնացած բաները դնել։ Մի հատ տեսնեմ 105, 112, իսկն է ուղղակի։ Իսկն է։ Երևի հենց սա էլ կգնենք։ Էս էսպես։ Ոյ, սիրելիներ, սառնամանիք։ Այնպիսի անձրև է սկսվել, որ էլ ասելու չէ, բայց հետաձգել չեն կարող, բանե, կահույքը կգնեմ բազմոցի, դեր կգնանք տուն։ Այս լեռևում ասացին այդ մեծ պահարանը պետք է պատվիրել ինտերնետով, կբերեն այստեղ։ Այսպիսի աննորմալ եղանակ է, դուրս եկանք, լավ, այսպիսի եղանակ է։ Գնամ Արտուրը մինչև վճարումը կատարի լեռայում, ես գնամ Ջեսկի, կգա այդտեղ։ Այս տարվա զեղչերից հագուստի հետ կապված ոչ մի բան ուշադրություն չեմ դարձանում, մտքիս էլ չկա, ուշք ու միտքս շուտ տեղափոխվելն է։ Էրիկս այս խանութն է շատ սիրում, աղջիկներն էլ են սիրում։ Այսօր մենակ ենք, ավելի հանգիստ ենք։ Գնանք Ջեսկի, հանկարծ չփակվի։ Աղջիկներ, այս երևույթի հենց այս բազմոցն էլ մենք կգնենք։ Ինքը բացվում, դառնում է մահճակալ, դրան գումարած զեղչվել է 27%։ Սա էլ կվերցնենք, որովհետև ես ինձ սա էր դուր գալիս, բայց սա երեխաների հետ հնարավոր չէ, սա կարծում եմ իդեալական է։ Մի հատ այսպես փորձենք, կարծում եմ, որ լավ է։ Սա կգնենք, այ այս է, ինչքան էր դարձել 700, 749-ից դարձել է 550։ Մատերիս ուշադրություն չդարձնեք, ժամանակ չունեմ փոփոխելու, այսօր կփոփոխեմ։ Այսպես, սա կընտրենք։ Ճիշտն ասած, երեխաներին է, ես այս սրա սպիտակն էի ուզում, բայց չկա։ Ցավոք սրտի չկա, որովհետև տեսեք, առանձին է ամենը, այսպես կարող ես դնել, օրինակ, երեխաներին, երեքին իրար հետ, այսպես շատ հարմար էր, բայց ցավոք սրտի սպիտակը չկա, ես այս գույնը չեմ ուզում։ Երեխաների սենյակը սպիտակ է հիմնականը լինելու։ Սա էլ փոքր է, չափը 162 է, 212-ը չկա, ինտերնետով պետք է պատվիրենք։ Աղջիկներս, ըստ երևույթի երեխաների սենյակի համար սա են գնելու։ Այսպես։ Այսպես հաջորդն է, այստեղ պահարաններն են բավականին տարողունակ, 3 հատ, և այս հատվածում էլ այսպես ամբողջությամբ դարակները։ Վերջերն սա գնեցինք, պահարանները նույնպես գնեց։ Վերջ, կարող ենք հանգիստ շնչել։ Այլ ոչ մի բան հարկավոր չէ գնել, երեխաների մահճակալները պատվիրել ենք Amazon-ով, կգա։ Մնացել է մենք գնանք տուն ու վերջ։ Այնքան հոգնած եմ։ Աղջիկներս, մենք եկանք տուն, ամեն բան պատվիրեցինք, շաբաթվա մեջ կբերեն, կգա տուն, իսկ այստեղ մաման այսպիսի համեղ աղցան է պատրաստել, հավի փափկամսով, սումբուկով, կարմիր պղպեղով, հազարով, աղցան է, վրան էլ մի փոքր մայոնեզ է դրել, համեմունքներից աղ, սև պղպեղ, Հիմա գնանք ճաշակենք։ Ինձ թվում է մամայի իմպրովիզն է։ Ինձ այդպես է թվում, տեսնենք, կարծում եմ, որ շատ համեղ է ստացվել, վերջում ձեզ հետ կկիսվենք։ Չմոռանամ, մաման ետևից ինձ այսպես հուշում է։ Ավելացրել է նաև թարմ կիտրոնի հյութ, սխտոր և թարմ մաղադանոս։ Վերջ, մամ ջան, այդքան էլ չմոռանանք, հետո էլի ավելացնենք։ Խնդրեմ, սա էլ մեր աղցանը։